Նայենք մեր քահանայապետին Հիսուս Քրիստոսին։ Սա մի հրաման է, որ հնչեցված է Սուրբ գրքում։ Այսինքն Աստված, Աստծո հոգին մեզ պատվիրում է, հրամայում է, որ նայենք։ Եվ ես կուզեմ կարդամ Եբրայեցիս թղթից 3-րդ գլուխ առաջի խոսքը։ Ուստի Սուրբ եղբայրք, երկնավոր կոչումին մասնակիցներ, մտիկ տվեք մեր դավանության առաքյալին և քահանայապետին Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն այսպես ընչեց խոսքը, մտիկ տվեք, այսինքն նայեք, մեր քահանայապետին Հիսուս Քրիստոսին։ Իհարկե, նայել Քրիստոսին մենք հասկանում ենք ինչ է նշանակում, այսինքն մենք գիտենք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը տարբեր կոչումներ և անուններ ունի։ Եվ ամեն անունը մենք կարող ենք Սուրբ գրքով քննել, ուսումնասիրել, ճանաչել, հասկանալ, եւ ամեն անունի ճանաչողությունից բխում է օրհնություն, շնորհք ու զորություն։ Մենք տեսնում ենք Քրիստոսը վկայված է որպես օրինակ հավիտենական թագավոր, տերերի տեր, հավիտենական դատավոր, կյանք, լույս, չէ, բազմաթիվ անուններ եւ կոչումներ։ Եվ հիմա խոսվում է սրա մասին, Քրիստոսը, Հիսուս Քրիստոսը, Աստծո որդին մեր քահանայապետն է։ Նայել նշանակում է Սուրբ գրքով ճանաչել Քրիստոսին որպես քահանայապետ։ Բացահայտել նրա քահանապետության հետ կապված օրհնությունները եւ օգտվել, օրհնվել։ Իհարկե մենք տեսնում ենք մի բան Սուրբ գրքում, որ քահանայապետները, քահանաները ընդհանրապես, նրանք կարևոր անձիկ էին, Աստծո ծառաներ էին, Աստծուց ընտրված մարդիկ էին, որոնք կարևոր գործ էին իրականացնում։ Ինչն էր նրա գործը, քահանայի կամ քահանայապետի, քահանաների պետի, այսինքն, նրա գործը կարում էր սա, նրանք կարծես թե Աստծո եւ մարդկանց միջև մի կարևոր օգնող անձիկ էին, միջնորդություն անողներ։ Դուք գիտեք, քանի դեռ քահանայական գործը չէր, ցենց ասած, կարգավորված, դրված օրենքով հիմքերի վրա, օրինակ տեսնում ենք մարդիկ, որ Աստծո հետ վարվում էին, զոհեր էին անում, զոհաբերություններ էին բերում, չէ։ Տարբեր տեսնում ենք Աստծո մարդկանց, ասենք, մոտենալը Աստծուն։ Բայց եկավ մի պահ, որ Աստված Իսրայել ժողովրդի հետ, Աբրահամի սերունդի հետ մի ուխտ կնքեց։ Եվ ուխտի պայմանների մեջ կար, ուխտի պայմանի մեջ էր մտնում քահանայի գործը։ Ժողովուրդը պիտի ճանաչեր Աստծուց դրված այդ ծառային եւ ժողովուրդը պիտի ընդուներ նրա ծառայությունը։ Եվ որն էր դա, տեսնում ենք, քահանաները ճանաչեցնում էին Աստծուն։ Նրանք ճանաչեցնում էին Աստծո կամք, Աստծո ճանապարհ, ժողովրդին մոտեցնում էին Աստծուն, ժողովրդի պաշտամունքը, երկրպագությունը ընդունելի են ինչ-որ կերպ դարձնում Աստծո առաջին։ Երբ որ ժողովուրդը պիտի օրինակի համար իր մեղքի համար զոհ իրականացներ, տեսնում ենք, չէր կարող նա ցանկացած տեղում իր ուզած զոհը իրականացնել ինքը իր ձեռքով, այդպիսի բան չկար։ Աստված կարևորեց այդ ծառայությունը հենց սրանով։ Եթե օրինակի համար մեղքի զոհ պիտի արվի, ապա նա պիտի քահանայի ձեռով լիներ։ Այդ ուխտի մեջ այդ պայմանն էր մտնում։ Մարդը պիտի իր զոհը բերեր, քահանան պիտի, ասենց ասած, աղոթք աներ եւ զոհաբերությունը կատարեր, եւ դա պիտի համարվեր զոհ եւ ընդունելի Աստծո մոտ։ Տեսնում ենք։ Եթե օրինակի համար նույն մարդը այդ ժամանակում, այդ ուխտի մեջ գտնվող մարդը ինքնուրույն աներ, ասեր դե զոհ է էլի, ես էլ սրտանց անում եմ, հոգով, ջիգարով անում եմ, հավատում եմ, որ Աստված ինձ կների, հավատացեք, այդպես բան չէ լինի, Աստված իր դրած, ոնց որ ասած, այդ ծառայության կարգը չէր խախտելու։ Այսինքն կարևորված էր քահանայի, քահանայապետի գործը այդ հին ուխտով։ Հետաքրքիր է, որ երբ որ Քրիստոսը եկավ եւ նոր ուխտը հաստատվեց, Սուրբ գրքում կարդում ենք, որ քահանայական գործը չդադարեց։
Եվ Քրիստոսին Սուրբ Գիրքը անվանում է քահանայապետ, այսինքն կան քահանաներ նորից նուրուխտով եւ կա դրանց գլխավորը, քահանաների գլխավորը, պետը, Հիսուսը քահանայապետ։ Եվ Տիրոջ խոսքը էս ասում, հրամայում է մեզ, նայեք նրան, ճանաչեք Քրիստոսին որպես քո քահանայապետ։ Այսինքն իրականության մեջ նա նույն գործառույթներն է կատարում մարդու համար։ Ուղղակի այս քահանայապետը կատարյալ քահանայապետ է։ Եթե նախկին քահանայությունը, որ կար հին ուխտում, դրանք նորից իրենց արդյունքը բերում էին, բայց հենց քահանաները Սուրբ Գրքում գրված է տկարություններով լցված էին, պակասություններով լցված էին, եւ բնականաբար իրենց ծառայության արդյունքն էլ կրներ տկարություններով ու պակասություններով որոշակի, որտեղ իրենցից կախված բաներ կար։ Եթե իրենք պիտի օրինակ ճանաչեցնեին Աստծուն, բայց իրենք կատարյալ չեն ճանաչում, օրինակ եմ ասում։ Եթե իրենք պիտի օգնեին ժողովրդին իրենց մեղքերի մեջ, որ մարդուն օրինակ խորհուրդ տային, ինչպես վարվեն, որ հաղթարեն մեղքը, բայց իրենք էին ընկնում մեղքերի մեջ, բնական է իրենց ծառայությունը պիտի լիներ պակասությունով եւ տկարությունով։ Շատ հարցերում կարծես թե սենց իրենք օգնության կարիք ունեին, մնաց ուրիշին օգնեին։ Բայց Քրիստոսի մասին ինչ է ասում։ Դու գիտեք նախ, հին ուխտի քահանայական կարգը, ինչպես ասեցինք, օրենքի պահանջով հաստատվեց։ Եվ ընտրվեց ղևտացիների ցեղ, որ պիտի խորանին ծառայություն անեին, եւ ղևտացիներից էլ մի ճյուղ Ահարոնի սերունդը, որ պիտի քահանայություն անեին։ Նրանք օրենքով են կարգվում։ Ով ծնվեց այդ ցեղից, նա կարող էր այդ իշխանության մեջ մտնել, ասենց ասած, պատրաստվել եւ մտնել։ Բայց Քրիստոսի համար էս է ասվում։ Նա Աստծուց դրվեց քահանայապետ, բայց նրա դրվելը ոչ թե օրենքի ուժով ելավ, ոչ թե սերնդեսերունդ, չէ, տեսնում ենք ինքը ղևտացիների ցեղից չէր ծագումով։ Ինքը Հուդայի, չէ, ցեղից էր։ Եվ ինչ ենք տեսնում, Աստված նրան երթումով հաստատեց որպես քահանայապետ։ Ովքեր երթումի, ասենք ասած, երթման վարդապետությանը ծանոթ են, գիտեն, Աստված կատարյալ բաների վրա է երթվում։ Անփոփոխ, կատարյալ բաներ։ Եվ դրա համար էլ ինչ է գրում Սուրբ Գիրքը, Եբրայեցիս թղթում կուզեմ կարդամ ձեզ համար 7-րդ գլխից, այսօր ես այդ Եբրայեցիս թղթից համարներ կկարդամ մի քիչ շատ, 21-րդ խոսքը, որ ասում է Բայց սա երթումով նրա ձեռովը, որ ասեց նրան, այսինքն Աստծո ձեռովը, որ ասեց. Տերը երթում արավ եւ չի զղջա, դու քահանա ես հավիտենական Մելքիսեդեկի կարգի պես։ Իսկ նույն գլխի 28-ում ասում է, որովհետեւ օրենքը մարդիկ է կանգնեցնում քահանապետներ, որ տկարություն ունեն, բայց երթումի խոսքը, որ օրենքից հետո է, որդուն, որ հավիտյան կատարյալ է։ Տեսնում ենք, Աստված որոշեց հետաքրքիր է, մի մեծ օրհնություն անել մեզ։ Իր եւ մեր միջև մեկին ուղարկել կանգնեցնել, մեկին միջնորդ դնել, մեկին օգնական դնել, որ մենք մեզ Աստծուն մոտեցնողը ինքը կատարյալ լինի եւ մեզ էլ կարողանա կատարյալ մոտեցնի Աստծուն։ Ոչ մի պակասություն չունենա։ Սա մեծ օրհնություն է մարդկության համար, որ Քրիստոսը ամայն մարդկության համար քահանապետ է եկսուրեք, ուղարկված։ Այսպես է։ Եվ բնականաբար տեսնում ենք Աստված, այո, իր անձերից մեկին դրեց այս կարգի մեջ, որդին Հիսուս Քրիստոսը անով մարդացավ, եղավ բոլորովին մեզ նման մարդ, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Այսինքն մեկը, որ հաղորդ է մեր կարիքներին, գիտի ինչ է նշանակում մեղք, ինչ է նշանակում փորձություն, ինչ է նշանակում սատանայից փորձվել, մարդկային բնությունից փորձվել, այսինքն մեր ապրումներին տեղյակ, մեր դժվարություններին տեղյակ, ոչ թե մեզանից, ասենց ասած, կտրված ուղակի զորություն ունեցող օգնող, չէ, այլ մեզ լավ հասկացող մեկին։ Բայց ոչ միայն մեզ լավ հասկացող, մեզ հետ մեկացած մեկին, այլ նաև կատարյալ մեկին, որ կարող է մեզ ամեն բաներում օգնել եւ իր քահանապետական գործը դրանում է կայանում։ Մեր
սենց ասած անձը, մեր զոհերը, մեր գործերը, մեր ծառայությունը մեզ ընդունելի դարձնի Աստծո մոտ։ Վերջնական եւ կատարյալ ձևով։ Պատահական չի, որ հին ուխտը փոխվեց, որովհետև այնտեղի եղած քահանայության, ասենք ասած քահանայական գործի պտուղը Աստծուն չէր բավարարում, որովհետև այդ գործը չէր կարող այն, ասենք ասած կատարելությունը ստեղծել, որ Աստված հենց ուզում էր։ Եվ կուզեմ Քրիստոսի քահանապետական գործի մի քանի կողմերին ուշադրություն դարձնենք։ Եվ տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է այն փաստը, որ նա որպես քահանապետ մեկն էր, որ մեզ կարող է կատարելապես ճանաչեցնել Աստծուն։ Ամբողջական ճանաչողություն տա, լրիվ Աստծո լիությունը ճանաչենք, որովհետև նա ինքը այդպիսին է, ճանաչող, որովհետև եթե մենք Աստծուն ենք մոտենում եւ ուզում ենք նրան հաճելի լինի մեր երկրպագությունը, մեր զոհերը, ասենք ասած, մեր նվիրումը, մեր ծառայությունը, մենք պիտի ճանաչենք Աստծուն։ Մենք այնքան կարանք Աստծո հաճելի լինենք, որքան որ ճանաչում ենք Աստծուն, դրանից ավել չենք կարող։ Որքան ճանաչես, այնքան ավելի կատարյալ, ասենք ասած, երկրպագություն կունենաս։ Եվ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Քրիստոսը ասում է. ոչ ոք հորը չի ճանաչում, եթե ոչ ով որդին։ Այսինքն մեր քահանապետը, որ Աստված ուղարկել է մեզ համար, որ մեզ սովորեցնի ու ճանաչեցնի Աստծուն, որ մենք լավ պաշտենք, չշեղվենք, չսխալվենք, չխաբվենք, մեր քահանապետը կատարյալ ճանաչողն է Աստծուն։ Եվ հետաբար մեզ էլ եւ ասում է եւ ումն է ճանաչող եւ ումոր որդին կճանաչեցնի, այսինքն ումոր որդին կհայտնի հոր մասին, նա էլ հորը կատարելապես լրիվ ամբողջական կճանաչի։ Այսպես է։ Եվ տեսնում ենք նաեւ ոչ միայն այս կատարելությունը, որ այո, մենք դրա մեջ գնում ենք, ուշադրություն դարձրեք։ Մեր վրա եղած Աստծո նպատակն ու ծրագիրը սա է. կատարյալ նմանվենք մեր Աստծուն, մեր հորը։ Շատ տեղեր կա, չէ՞ որ այսպես է ասում. արդ կատարյալ եղեք, ինչպես որ ձեր երկնային հայրն է կատարյալ։ Այս նմանության մեջ գնալը, մեր հորը նմանվել, այսինքն նրա մեջ նման մտածելը, նրա նման խորելը, նրա նման մաքուր ապրելը, մաքուր ընտրություն կատարելը, ճիշտ վարվելը, ճիշտ դատեր անելը եւ այլը, կյանքով ապրելը, այսի ճանաչողությունից է գալիս։ Որքան ճանաչես, այնքան կնմանվես, այդպես ասում Սուրբ Գիրքը։ Եվ Աստված հենց այս պատճառով է, ոնց որ ասած, այս ծրագիրը դրել մեր վրա, որովհետև մեզ ճանաչեցնողը Քրիստոսն է, քահանապետը Քրիստոսն է, որ ամեն բան մեզ կսովորեցնի եւ մենք ամեն բաներում կարող ենք նմանվել մեր Տիրոջը։ Նաեւ Սուրբ Գիրքը Եբրայեցիս թղթի 4-րդ գլուխ 14-ից 16-րդ խոսքում խոսում է մեր քահանապետի մի կարևոր գործի մասին, որը նույնպես շատ ասենք կարևոր է, որպեսզի մենք հավատքով ընդունենք եւ օգտվենք։ Ասում է. «Արդ որովհետեւ մեծ քահանապետ ունենք երկինքներով անցած, Աստծո որդի Հիսուսին, պինդ բռնենք դավանությունը, որովհետեւ ոչ թե այնպիսի քահանապետ ունի, որ չկարողանա մեր տկարությունների հետ կարեկից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձվեցավ մեր նմանությամբ, բայց առանց մեղքի։ Ուրեմն համարձակությունով մոտենանք շնորհքի աթոռին, որ ողորմություն ընդունենք եւ շնորհ գտնենք պատշաճ ժամանակին օգնելու»։ Տեսեք, ասում եմ, մեր քահանապետը այն առաջվա քահանապետների նման չի։ Մեր մի քահանապետ ունենք, որ երկինքներով անցել է ու Աստծո աթոռի աչքն է նստել։ Մտել է Աստծո բուն ներկայությունը։ Մենք մի քահանապետ ունենք, ասում է, որ ինքը մարդկային, մարդուն հանդիպող բոլոր փորձություններով փորձվել է, բայց մաքուր է գտնվել։ Եվ ինքը ասում է, ինչ է, կարող է փորձվողներին օգնել։ Այո, քահանաների գործը դա էր։ Մարդը, որ մեղանչում է, տկարանում է, նրանց խոսել, խրատել, սովորեցնել, օգնել, որպեսզի նրանք մեղքից ազատվեն, նաև էդ էլ կար։ Բայց այնպես չի, որ իրանք կարային օրինակի համար խոսքից բացի մի բան անեին։ Մեր քահանապետը, մեր Քրիստոսը, ասում է, նախ ինքը մտել է երկինք։ Իսկ ինքը ապացել է, որ հաղթող է, իրան պատահել է այդ ամեն ինչ որ մեզ է պատահում, եւ հաղթել է, անցել է դրանցով եւ արժանացել է
բարձր Աստծո աթոռին նստելու։ Եվ մեզ էլ կարող է դրա մեջ օգնել։ Այսինքն ինչ է սա նշանակում, նա կարող է կատարյալ հաղթությունը մեզ հաղթության մեջ հաստատել, հաղթության ճանապարհը ցույց տալ, մեզ կատարյալ, ասենց ասած, իմաստություն եւ զորություն շնորհել։ Այստեղ ասվում է, դրա համար համարձակությամբ մոտենանք շնորհքի աթոռին, որ ժամանակին, երբ որ կարիք ունենք, որ զորություն առնենք, խրատ առնենք, իմաստություն առնենք, որ այդ փորձությունների մեջ հաղթող դուրս գանք, չընկնենք փորձության sense մեջ եւ մեղանչենք, ասում է մեր քահանապետը, այո, այդ բանի համար պատրաստ է եւ կարող է անել։ Այո, տեսնում ենք, որ նա ամեն ինչում կարող է մարդուն օգնել, ամեն բաներում, ամեն հարցերի մեջ, որտեղ ինքը անցել է այդ հարցերով եւ մաքուր է գտնվել։ Ընդ որում ինքը կարող է ոչ թե ուղղակի միայն քեզ իմաստություն ու խրատ տալ, ինքը կարող է իր զորությունը քեզ հաղորդել, իր շնորհքը քեզ հաղորդել, կարողություն, որ դու հաղթես, ինչպես որ ինքը հաղթեց։ Այսինքն մեր քահանապետը հատուկ մի քահանապետ է։ Նա կարող է իր այն զորությունով, որ հաղթանակ բերեց իրեն հենց մեղքից, փորձություններից, մաքուր դուրս եկավ, այդ զորությունը մեզ տալ, դրան հաղորդ դարձնել։ Այսինքն նա մեկացած է մեր հետ նաև, հասկանում եք, սա շատ կարևոր մի բան է։ Իմ զորությունը ոնց որ ասի, ձեր զորությունը թող լինի։ Այն ինչով ես հաղթեցի, ձեզ եմ տալիս, որ դուք էլ հաղթեք։ Ահա այսպիսին քահանապետ ունենք։ Եվ եթե ինքը կատարյալ հաղթություն ունեցավ, ոչ մի բանում չպարտվեց, ինքը կարող է մեզ էլ հենց այդպիսին դարձնել։ Մեկը կարող ասել, գուցե էսի բանա, ասենց ասած անհնարին է, գուցե իր անձին նայում, իր կյանքին նայում, բայց դու Քրիստոսին նայ, դրա համար ասում, նայեք ձեր քահանապետին, ձեզ օգնողին նայեք, նրա զորությանը նայեք, եւ հուսացեք, եւ համարձակությամբ ասում, ինչ արեք, մոտեցեք, վստահ որ նա կանի, ինքը արել է եւ ձեզ էլ կորցնի այս բանի մեջ, փառք Տիրոջը սրա համար։ Կամ հետաքրքիր է, տեսնում ենք քահանապետի քահանաների գործի ամենակարևոր մասերից մեկը ժողովրդի համար մեղքի հետ կապված զոհեր, զոհաբերություններ մատուցելն էր, չէ՞։ Մարդիկ մեղանչում էին, գրվածքի համապատասխան, Աստծո դրած կարգի համապատասխան զոհ են բերում, քահանան այդ զոհը անում էր, ինքն էր անում, եւ Աստված այդ զոհի հիման վրա ներում էր այդ մարդին, որպեսզի այդ մարդը ազատվի այդ մեղքի պատժից։ Բայց Սուրբ Գիրքը ինչ է ներկայացնում, որ թեկուզ զոհը արվում էր եւ դա իր արդյունքը տալիս էր, բայց Սուրբ Աստծուն դա ամբողջապես էդի չէր բավարարում։ Ասում է զոհերի արյունը ամբողջապես մեղք վերառնել չեն կարող։ Այդ զոհերը, օրինակ, մի զոհը այդ մեղքի համար էր։ Հաջորդ մեղքի համար այդ նախ առաջ արած զոհը էլ ուժ չուներ։ Մարդը նոր զոհ պիտի բերեր։ Էլի արեց, էլի նոր զոհ պիտի բերեր։ Բայց նաև զոհը չէր կպնում մարդու, սենց ասած, այդ մեղանչական էությանը, որից եւ առաջանում էր, ծնվում էր մեղքը։ Մարդը նորից ու նորից, սենց ասած, մեղանչում էր եւ որի էլի կարիք ուներ զոհի զոհաբերության։ Դրա համար Սուրբ Գիրքը այդպես է ասում Եբրայեցիս թղթում, որ զոհերը չէին կարող մեղք վեր առնել, բայց Քրիստոսը նախ հետաքրքիր է, նա այն քահանայապետն է, որ կատարյալ է նաև իր զոհով։ Այսինքն նա այնպիսի զոհ է մատուցում Աստծո առաջին մեր մեղքերի համար, որ կատարելապես է սրբում մեղավորներին, մեղ գործողներին։ Ոչ թե մենակ ներում է բերում մեր կյանքում։ Ոչ թե մենակ մենք դատաստանից ու պատժից, բարկությունից ենք ազատվում, այլ Քրիստոսի զոհը ընդունողները այդ զոհաբերության պատճառով նրանց ներսը, էությունը, բնությունն է սրբվում, նրանք դառնում են Աստծո նման, նրանք դառնում են աստվածային բնությունով, աստվածային, ասենց ասած, խասյաթով, բնավորությունով, էությունով, աստվածային սուրբ կյանք ապրելու զորությունով, այսպիսի զոհատերը բերում, ընդ որում մեկ զոհ, ավել չէ, ոչ թե ամեն մեղքի համար, ոչ,
մի զոհ, որ բոլոր ժամանակների համար է եւ ամբողջապես, այսինքն իրոք այդ զոհը մեղքը վեր է առնում, ինչպես գրված է, մեղքը վերացնում է։ Պատական չի, որ ապագայում երկնքի արքայության մեջ չի լինելու ընդհանրապես մեղքի ներկայություն, մեղ գործողներ, մեղքի հետևանք, ոչինչ չի մնալու։ Դա Քրիստոս զոհի միջոցով է։ Եվ յուրահատկությունը կանում է սանում, որ Հիսուսը ուրիշ ինչ-որ մի, այսպես ասած, կենթանիներ չվերցրեց ու զոհաբերեց։ Որտեղ Սուրբ Գիրքը ներկայացնում է, ես կկարդամ ձեզ համար, ասում է Աստծո խոսքն է ներկայացում, ասում է ցուլերի եւ կարդամ ավելի լավ է ձեզ համար, Եբրայեցիս 10-րդ գլխից է ասում դա, ասում է ողջակեզների եւ մեղքերի համար պատարակ չհաճեցիր։ Այս Տիրոջ խոսքն է, ուղված հորը, Աստված հայրը չի հաճենում դա, այսինքն իրան չի բավարարում են ողջակեզներն ու զոհերը, որ արվում էր, որտեվ իր ուզած սրբությունը չէր իրականացվում, որ մեղք ընդհանրապես վերանար եւ էլ ոնց որ ասած մարդը բոլորովին մեղքից ազատ լիներ։ Ասում անժամանակ ասեցի թե Հիսուսն է խոսում։ Ահա գալիս եմ գրքի տոմսումը գրված ինձ համար քո կամքը անելու, ով Աստված։ Ասում վերևում ասելով թե զոհի եւ պատարակի ողջակեզի եւ մեղքի համար պատարակներ չկամեցար եւ չհաճեցիր նրանց, որոնք օրենքի համեմատ էին մատուցում։ Անժամանակ ասում է. ահա գալիս եմ քո կամքը անելու, ով Աստված։ Առաջինը դեն է գցում, որ երկրորդը հաստատի, որ այն կամքովը մենք սրբվեցանք մեկ անգամ Հիսուս Քրիստոսի մարմնի պատարակումը։ Իսկ 14-ում ասում, որտեղ մեկ պատարակով հավիտյան կատարեց սրբվողներին։ Այո, այս քահանայապետը նաև կատարյալ է իր զոհով։ Եվ այդ զոհը հենց ինքն է, հետաքրքիր է։ Գիտենք, դա հեշտ բան չէր, Սուրբ Գիրքը ներկայացնում է Քրիստոսը իր կյանքի բոլոր օրերում աշխատեց, որ մնա սուրբ ու մաքուր, հենց նաև նրա համար, որպեսզի նա կատարյալ ու սուրբ զոհ լինի մարդկության համար։ Եբրայեցիս նույն Եբրայեցիս 5-րդ գլուխը կարդում ենք 7-րդ խոսքից ասում է. ինքը իր մարմնի օրերում սաստիկ աղոթք, աղաչանք, արտասունքով ասում է, աղոթքեր անում նրան, որ կարող է իրեն մահից փրկել։ Եվ իր բարեպաշտության պատճառով լսվեցավ, եւ երբ որ ասում է կատարվեցավ, այսինքն ինքը իրոք իրան պահեց կատարյալ մաքուր, ասում է փրկվողներին էլ կատարյալ արեց։ Քրիստոսը այո իր անձը մաքուր պահեց, որպեսզի զոհ լինի, նա մենակ չէր ուղղակի քահանայապետ, նա նաև զոհն էր։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, երբ որ ինքը ներկայացավ Աստծո առաջին, որպես քահանայապետ, ինչպես ամեն քահանայապետ զոհով էր, արյունով էր ներկայանում Աստծուն, մեղքերի թողության համար, նա ներկայացավ, ասում է, բուն իր արյունով։ Այսինքն ոչ թե մի բանի մեջ արյուն էր լցած եւ, այսինքն իր գործով, խաչի գործով, մահով ու հարությունով։ Եվ ասում է, այդ գործը կատարելապես սրբեց սրբաներին մարդկանց։ Այո, մենք պիտի ճանաչենք հենց այսպես։ Եվ դրա համար է, որ երբ որ մենք մեղք ենք գործում, այո, մենք մոտենում ենք Աստծուն, ինչպես։ Հենց Քրիստոս զոհով։ Մենք մոտենում ենք Աստծուն նաև Քրիստոս քահանայապետով, որ մեզ համար բարեխոս ու միջնորդ է մեր Աստծո առաջին, նա երկինք է մտել, բարձրացել է երկինք, ընդ որում Սուրբ Գիրքը հետաքրքիր է խոսում, ասում է, որ եթե երկրի վրա տաճար կար, որ այդ տաճարում էր, չէ, այդ զոհերը զոհաբերությունները արվում եւ քահանան երև մեր Աստծո առաջին այդ տաճարում արյունով, Քրիստոսը ասում է մտավ երկնային տաճարը, անձեռակերտ, այսինքն մարդու ձեռով չստեղծված, որ Աստված է ստեղծել։ Այսինքն նրա, ասենց ասած, քահանայության տաճարը լավագույնն է, երկնքում լինողն է, կատարյալն է, համեմատած օրինակ այն նախկին քահանայություններին, դրա համար նախկին տաճարը նաև վերացավ, ավերվեց։ Եվ հետաքրքիր է նաև տեսնում ենք, սա ինչ է մեզ տալիս, ասենք, երբ որ ճանաչում ենք Քրիստոսին իր որպես կատարյալ զոհով քահանայապետ եւ կատարյալ սրբություն բերող, բնական է, մեզ այս հնարավորությունն է տալիս, որպեսզի մենք մեր բոլոր մեղքերի համար հույսով, հավատքով մոտենանք Քրիստոսին, որ նա որպես քահանայապետ մեզ համար միջնորդություն անի Աստծո առաջին եւ ներվի մեր մեղքերը,
ջնջվի, չհիշվի եւ նաեւ ոչ միայն ներվի, դրա համար Սուրբ Գիրքը ասում է, որ կներե ձեզ եւ կսրբե ամեն անիրավություն, այսինքն ձեր էությունից էլ, բնությունից էլ, ներքնաշխարից էլ պիտի ջնջվի։ Այդ արմատները արմատախիլ պիտի արվի, որ դուք մաքուր կարողանաք ապրել։ Ոչ թե ուղղակի միայն ներվեք, այլ նաեւ հաղթեք մեղքին, մեղք չգործեք։ Սա քահանայապետի զոհի արդյունքն է, քահանապետի քահանայության արդյունքն է, որ կատարյալ է իրոք։ Եվ հետաքրքիր է, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է հին ուխտի քահանապետների համար, բնական է նրանց աշխատանքը սա էր, որ մարդիկ մոտենան Աստծուն, հաղորդակցվեն Աստծուն, Աստծուն ծառայեն, երկրպագեն, կենթանի հաղորդակցության մեջ լինեն։ Նրանք այդ աշխատանքը տանում էին։ Բայց հենց իրենց համար գրված է Սուրբ Գիրքը ներկայացնում է, նրանք տարին մեկ անգամ քահանայապետը տարին մեկ անգամ մտնում էր սրբության սրբոց, այսինքն բուն Աստծո ներկայության տեղը, որ այդ տաճարում կամ երբ որ տաճար չէր, խորանում կար։ Տարին մեկ անգամ զոհի արյունով։ Մեկ ուրիշ անգամ թույլատրված չէր։ Եթե մեկ ուրիշ անգամ մտներ, կխփվեր, կհարվածվեր, կմեռներ։ Այդ մի անգամ է։ Այսինքն իրենք հենց իրենց համար, ասենք ասած, փակված էր ճանապարհը Աստծուն այդքան շատ մոտենալու, տարին մի անգամ էին թույլատրված այդ ներկայությունը մեջ լինելու։ Մնաց ժողովրդի համար։ Բայց երբ որ Քրիստոսը եկավ, նոր ուխտի քահանայապետը, Սուրբ Գիրքը մեզ ներկայացնում է հետևյալը, որ նա մեզ գիտեք ինչ արեց, ձուլեց Աստծո հետ, ոչ թե մոտեցրեց Աստծուն, ձուլեց, մեկացրեց։ Պատահական չի, լիքը տեղեր կարդում ենք Սուրբ Գիրքում, սա իրականություն է, Աստված մեր մեջ է բնակվում։ Դուք եք Սուրբ Հոգու տաճարը։ Աստծո կենթանի ներկայությունն է մեր մեջ, մեր էության մեջ, մեր հոգու մեջ, մեր հոգին մեջ բնակարանադառ է Աստծուն պարունակելու, Աստծո ներկայությունը լինելու։ Բայց ոչ միայն այդքան է։ Շնորհիվ Քրիստոսի քահանայության մենք ոչ թե մենակ ներսից, այլ դրսից էլ ենք Աստծո պատած։ Սուրբ Հոգու մկրտությունը գիտեք ինչ բան է։ Ընկղմվել, թաղվել, պարփակվել Աստծո էության մեջ, Սուրբ Հոգու էության մեջ, այսինքն Աստված քո մեջ, դու Աստծո մեջ։ Ահա այսքան մոտեցրեց Քրիստոսը։ Այսքան ձուլեց, նրա քահանայության գործը կատարյալ արեց, կատարյալ, հեռավորություն չկա, դու մեկացել ես լույսի մեջ։ Էլ չկա մի բան, որ կարող է քո մոտիկանալը Աստծուն վնաս հասցնի քեզ, որովհետև երբ որ մեկի մարդու մեջ խավար կա, կամ սենց ասեմ, որևէ միտեղ խավար կա, լույս ես վառում, խավարը հարվածվում է, վնասվում է, չէ, ոչնչանում է։ Այդ լույսը ոչնչացնում է, էլ չկա խավար։ Բայց հասկանում ենք, լույս ենք մենք, որ լույսի հետ ձուլվել ենք։ Մեզ էլ ասես Տերը լույսով որդիներ, այդպես չէ անվանեց։ Այդ իր քահանայության գործն է, այդ խաչի գործն է, այդ սրբությունն է մեր համար ապահովել, այդ մոտիկությունը Աստծո հետ ապահովել, որ մենք կարող ենք հանգիստ նրա ներկայությունը մտնել, ամենա, սենց ասած, կատարյալ, սենց մոտիկությունը ունենալ եւ չվնասվել, փառք Աստծուն։ Սուրբ Հոգու մկրտությունը անգամ գիտեք ինչն է ցույց տալիս, ապացուցում է նաեւ Քրիստոսի գործի կատարյալ մաքրություն բերելը։ Սուրբ Հոգին չի բնակվի միտեղ կամ չի պարփակի իրեն մեկով իր էության մեջ, որտեղ որոշակի գոնե ասենց ասած խավարի կտոր լինի, չի անի։ Իսկեն այնքան մաքուր ենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ է եւ մենք Սուրբ Հոգու մեջ, Աստված մեր մեջ, մենք Աստծո մեջ։ Բայց սա նորից եմ ասում, Քրիստոսի քահանայության, քահանապետական գործն էր, որ այդ միջնորդությունն էր, այդ աշխատանքն էր, որ մեզ մոտեցրեց Քրիստոսի, բան Աստծուն։ Դրա համար, երբ որ կարդում ենք Եբրայեցիս 10:19-20-ը Պողոս առաքյալը ասում է արդ եղբայր, որովհետև համարձակություն ունենք սրբարանը մտնելու Հիսուսի արյունով, որ նա որը նորոգեց մեզ համար նոր եւ կենթանի ճանապարհ վարագույրի միջովը, այսինքն իր մարմնով եւ մեծ քահանա Աստծո տան վրա։ Ուշադրություն դարձեցիք, այդ վարագույրի մասին խոսեց, ովքեր որ խորանի կառուցվածքին ծանոթ են, գիտեն։ Խորանը կամ թեկուզ տաճարում
բաժիններ կան, սրբության սրահ եւ սրբության սրբոց։ Սրբության սրահի մեջ կարային մարդիկ լինեին, մտնեին, քահանաներն էին, զոհերն էին արում եւ այլը։ Սրբության սրբոցը սրբության սրահից հաստ վարագույրով առանձնացված էր։ Եվ այդ վարագույրից ենկոն ոչ մեկ իրավունք չէր ուներ մտնելու, բացի քահանապետը տարին մեկ անգամ էնել։ Հիմա մեզ ինչ ասում։ Մենք համարձակություն ունենք ինչ անելու, մտնելու Աստծո ներկայությունը, այդ վարագույրից ենկոմ էլ անցնելու։ Աստծո բուն ներկայության մեջ լինելու, բնակվելու, ապրելու, վարվելու, հաղորդակցվելու փառք Տիրոջը։ Սրանից սերտ, սրանից անմիջական, սրանից մոտիկ հաղորդակցություն, հարաբերություն չկա, էլ դրանից ավելին չկա։ Ու լավ իմացեք, նոր ուխտը չի փոխվելու էլ, վերջացավ։ Գուցե մեկը մտածի հին ուխտ, նոր ուխտ, գուցե մի հատ էլ ուրիշ ուխտ կլինի երկնքում կամ որևէ ժամանակում, չկա տես բան։ Գիտեք խի, որովհետև այս նոր ուխտը ամեն ինչ կատարյալ է անում։ Հինը խի փոխվեց, որովհետև նա չէր կատարյալ անում։ Որոշակի բաներ, ասենց ասած, հարցեր լուծում էր, բայց ոչ կատարելապես։ Բաց բաներ մնում էին, պակաս բաներ մնում էին, բայց այս նոր ուխտով ամեն ինչը կատարյալ է անում, որովհետև նոր ուխտի քահանապետն է կատարյալ։ Հենց Աստծո հետ մեկացումը, նորից ասում, կատարյալ մեկացում է ստեղծում։ Չկա ավելի մոտիկ մեկացում։ Եթե ավելի մոտիկ լիներ, գուցե կասենք, այո, նոր մի բան պետք է լինի, որ ավելի մոտիկացնի։ Ոչ, այդպես չի։ Եվ նաև Սուրբ Գիրքը ներկայացնում է Քրիստոսի որպես նոր ուխտի միջնորդ, երաշխավոր, այսպես է ներկայացնում։ Մենք գիտենք, Հիսուսը դարավ մեկը, որ եւ ասենց ասած միջնորդություն արեց, որ հաստատվի մարդու եւ Աստծո միջև այդ նոր ուխտը, որը Սուրբ Գիրքը ասում է լավագույն, ավելի ազնիվ խոստումներ ունի։ Եվ նաև Քրիստոսը երաշխավոր է կոչված այդ նոր ուխտում։ Համարները ես կասեմ, Եբրայեցիս 8:6-ում ասում միջնորդության մասին եւ 7:22-ում էլ նոր ուխտի երաշխավոր լինելու մասին։ Այսինքն, գիտեք ոնց, լավագույն ուխտն է սա։ Քրիստոսը քահանապետ է լավագույն ուխտով հաստատված։ Հիշեք, հին ուխտով քահանական կարգը հաստատվեց։ Հին ուխտով էդ էլ ուխտի պայմանի մեջ էր մտնում նաև քահանայական գործը եւ ժողովրդի պայման էր դրված, որ քահանայով մոտենա, այո, Աստծուն իր այդ հարցերը լուծի։ Նոր ուխտով էլ այդպիսի բան կա։ Բայց այս նոր ուխտը, ասում է, ազնիվ ու լավագույնը Սուրբ Գիրքը ասում, այսինքն, գիտեք ինչ, հին ուխտը իր խոստումներն ուներ։ Եթե դու պահես քո ուխտը, Աստված իր պայմանը կկատարի եւ այդ պայմանի մեջ մեծ օրհնություններ կար, որ խոսված էր։ Բայց այն օրհնությունները, որ Աստված խոսում է նոր ուխտով, որ Հիսուսը դարավ դրա միջնորդն ու երաշխավորը, դա առավելագույնն է, դա կատարյալն է, դա բացարձակն է, դրանից ավելի խոստումներ չկան։ Հիսուսը, գիտեք, մի ուխտի միջնորդ դարավ, շնորհիվ որի որ մենք ձեռքի դառնում ենք աստվածային ունեցվածքի ժառանգորդներ։ Աստված ինչ ունի, ուխտի ժողովրդին է տալու։ Այսինքն դրանից մեծ բան չկա։ Չկա ավելի բան, հասկանում եք, որ ավելին էլ լինի, ավելին տրվի կամ ավելի հույս ունենք, չէ, ամեն ինչը, վերջնականը, լրիվն է տարվում։ Դրա համար սա կատարյալ ուխտ է, Հիսուսի քահանայության պատճառով։ Եվ գրված է, որպեսզի այդ ուխտը ուժի մեջ մտնի, այսինքն ժառանգորդներ ենք մենք, կտակը արված մեզ։ Այդ կտակը սկսի գործել, դու գիտեք, ցանկացած մարդ, որ կտակում է իր ունեցվածքը որևէ մեկին, քանի ինքը կենթանի է, այդ որևէ մեկը, այդ անձը չի կարող այդ ունեցվածքը տնօրինի, տիրապետի սեփականություն որպես օգտագործի, չի կարող, քանի կտակարարը, կտականողը կենթանի է։ Որպեսզի դա ուժի մեջ մտնի, անպայման կտականողը պիտի մահանա։ Մահանալուց հետո բացվում է կտակը եւ այդ իրավունքներով ինքը տնօրինում է այդ ժառանգությանը, որ կտակով տրված է։ Սուրբ Գիրքը ասում է Հիսուսը նաեւ հետաքրքիր է, նաեւ դարավ հենց այդ աստվածային անձը, որ իր ունեցվածքը, իր աստվածային ունեցվածքը կտակով ժառանգեցրեց իրեն հավատացողներին, ընտրողներին, ինքը մեռա, որ այդ կտակը ուժի մեջ մտնի, փառք Աստծուն։ Եվ դա գրված է, գիտեք, օրինակ Եբրայեցիս 9-րդ գլուխ 15-18 խոսքերում,
կուզեմ հիշեցնեմ։ Սրա համար նա նոր ուխտի միջնորդ է, որ երբ որ մահը եղավ այն առաջի ուխտի ժամանակում գործված հանցանքների քավության համար, խոստմունք առնեն հավիտենական ժառանգության կանչվածները, հավիտենական ժառանգություն ունենք, որովհետև որտեղ որ կտակ կա, հարկավոր է, որ կտակարարի մահը մեջ մտնե, որովհետև կտակը մեռնելուց հետո է հաստատ, որ նա երբեք զորություն չունենա, քանի դեռ կտակարարը կենդանի է, ուստի եւ առաջինն էլ առանց այրունի չհաստատվեց։ Ուրեմն խոսում է այո, հենց այս դրվածքի մասին, որ հենց Տեր Հիսուս Քրիստոսը ինքը մեռավ, ուշադրություն դարձրեք, խոսել ենք սրա մասին, այստեղից էլ է երևում, եթե ինքը իր մահով աստվածային ունեցվածքի, աստվածային ժառանգության մասին է խոսքը գնում, որ մարդիկ հավատացողները պետք է ընդունեն, նշանակում է Հիսուսը ինքը կատարյալ Աստված է եւ այդ ամբողջ ժառանգությունը, եթե պիտի անցնի աստվածային ժառանգությունը, այդ իր սեփականությունն է։ Հասկանում եք, դուք լավ գիտեք օրինակի համար, ես չեմ կարող օրինակի համար իմ եղբորս տունը ժառանգել իմ զավակիս։ Եթե ես իմ ժառանգություն պիտի գրեմ, թողնեմ իմ զավակին, ես պիտի այն բաները կտակի մեջ գրեմ, որոնք իմ սեփականությունն են։ Պատկերացնում եք, ես գրում եմ եղբորս ու քրոջս տունը իմ տղային եմ ժառանգում, կտակը բացում նայում են, իրավաբանորեն էդի ինչ կասեն, էդի անհնարին է, էդի քոնը իրանը չի որ պիտի անցնի, այդ մարդկանցն է։ Եթե Հիսուսը մեռավ եւ դրա պատճառով աստվածային ժառանգությունը անցավ մարդկանց, նշանակում է նա Աստված էր, այդ ունեցվածքի Տերն էր։ Այս սրանով է նաեւ կատարյալ մեր քահանապետի գործը, որ նոր ուխտի քահանապետը, միջնորդը, որն այդ կատարյալ, ասենց ասած, ունեցվածքը, ամբողջական լրիվը կարող է հասցնել մեզ, դրանից ավելի մեծ հարստություն, ունեցված ժառանգություն գոյություն չունի, խոստումներ գոյություն չունեն, հին ուխտը ուներ խոստումներ, բայց այս կարգի այս աշճանի չէր։ Եվ սա շնորհի մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ մեր քահանապետն է, Աստծո մոտ, մեզ ընդունելի դարձնող, մեզ մոտեցնող ձուլող Աստծուն, մեզ կատարյալ սուրբ անող իր քահանայական գործում, մեզ կատարյալ Աստծուն ճանաչեցնող, մեր երկրպագությունը, պաշտամունքը կատարյալ դարձնող Աստծո առաջին։ Փառք Աստծուն սրա համար։ Ուրեմն ինչպես որ Սուրբ Գիրքը ասում, նայենք մեր քահանապետին Հիսուս Քրիստոսին։ Աղոթ կանենք, շնորհակալ լինենք Աստծուց։